Քաղաքապետարանը նախատեսում է մինչև տարեվերջ ամբողջությամբ ներդնել միասնական տոմսային համակարգը։ Հայտարարվեց, որ նախատեսված բոլոր սարքավորումները տեղադրված են մետրոպոլիտենում, ավտոբուսներում և որ մնացել է իրականացնել ծրագրային որոշ աշխատանքներ։ Փորձագետի տեղեկացմամբ տրանսպորտում գտնվող հսկիչները ըստ նախատեսվածի իրենց մոտ պետք է ունենան այդ վալիդատորները։ Այն բոլոր խնդիրները և պրոբլեմները վերացնում ենք, օրինակ պիկ շամերին, այն անձանց, ովքեր որ պետք է ստուգեն տոմսի առկայությունը և այլն, վճարած լինելը, վավեր լինելը, բավականին դժվար է լինելու։ Այն ավտոբուսների քանակը, այն պիկը, որ լինում է առավոտյան և երեկոյան ժամերին, այդտեղ հսկիչների և դրանց ամբողջ օրենսդրությունը, կամ տուգանելու մեխանիզմը, դրա վարչական պատասխանատվության ենթարկելու, այդ հարցերը դեռևս բաց են։ Մելքոնյանը հայտնեց, որ Գյումրիում ու Վանաձորում ևս նախատեսվում է ներդնել տոմսային համակարգ։ Համակարգն օրինակ այդ երկու քաղաքներում ներառելու է նաև ուղեփակոցները։ Ուղեփակոցները լինելու են մուտքի մոտ, ինչպես նաև ելքի մոտ։ Հիմա կասեմ, թե ինչի համար ենք դնում նաև ելքի մոտ, որովհետև մուտքի մոտ, երբ որ մարդը կվճարի վալիդատորի վրա կմարի տոմսը, ուղեփակոցը կբացվի և քաղաքացին ուղևորը կարողանա մուտք գործել տրանսպորտային միջոց։ Այսինքն մենք այս մեխանիզմով բացառում ենք բոլոր տիպի մարդկային գործոնները, որովհետև վարչականով շատ ցածր տուգանքներ է նախատեսված այս պահին, այդ հսկիչների մեխանիզմը չկա, այդ բոլորը լրացուցիչ ֆինանսական միջոցներ են այդքան հսկիչներ պահել։ Մելքոնյանն առաջարկում է ուղեփակոցներ տեղադրել նաև ելքերի վրա։ Դա էլ ըստ փորձագետի արվելու է տեսնելու, թե 1-2 ամսվա ընթացքում որքան մարդ է օգտվում տրանսպորտից։ Սա հիմքը հանդիսանալու չվացակների արդյունավետ կազմելու համար, որպեսզի կարողանանք այդ ինտերվալների ճիշտ բաշխում անենք, որպիսի կարողանանք երթուղային ցանցի արդյունավետ ձևավորում իրականացնել։ Փորձագետը համաձայն չէ նաև, որ տրանսպորտներում GPS սարքավորումներ տեղադրվեն։ Ըստ Մելքոնյանի, մայրաքաղաքի ամբողջ տրանսպորտը պետք է աշխատի չվացուցակով, և GPS սարքավորումով եկած տեղեկությունն ըստ փորձագետի պետք է լինի հսկողության գործիքակազմ։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։